տեղյակ եք, որ քաղաքապետը կարծում է, որ դիտմամբ են հրդեհել աղբավայրը։ Ճիշտ ասած, հա, լսեցի, բայց չեմ կարող ասել, պետք է պարզեն։ Կարծում եմ իրավապահ մարմինները կկարողանան պարզել։ Իսկ այստեղ հեշտ է այս օդի աղտոտվածության հետ։ Իհարկե չէ, իհարկե չէ, ամբողջը ծուխ է լինում, դա ազդում է բոլորի վրա, ովքեր արդեն նախնական հիվանդություններ ունեն, իհարկե վիճակն է վատանում, երեխաների վրա, անընդհատ հազար, շնչառական խնդիրներ եւ այլն։ Իսկ թունավորման դեպքեր եղել են։ Ես չեմ իմանում, մեր ընտանիքում չի եղել, ուրիշ տեղ չգիտեմ։ Իսկ ինչ եք կարծում, սրա ելքը որը պետք է լինի։ Աղբավայրը պետք է փոխեն, տեղափոխեն կամ, չգիտեմ, փակեն, ինչ որ մի բան անեն, որովհետև եթե նախկինում սա եղել է որպես ծայրամաս, հիմա այդպես չէ, այստեղ էլ բավականին բնակչությունը շատացել է, կողքի շրջաններում նույնպես, ու դա ամբողջ քաղաքին է սպառնում աղբավայրը, միայն Նուբարաշենը չի կամ Էրեբունի համայնքը չի, այդ ամբողջը ազդում է բնականաբար մարդկանց առողջական վիճակի վրա, այդպես։